Բարև ձեզ, սիրելիներս, մենք շարունակում ենք ձեզ հետ քննարկումը հեթանոս, այսինքն հին հույների և ռոմեացիների սկզբունքները կախված հարաբերությունների մշակույթի հետ, և այս պահին ուսումնասիրում ենք այն կետերը, որոնց գոյության ժամանակ հին հույները համարում էին, որ հարաբերությունները իրենք ուրեմն, այսպես կոչված թունավոր են, ժամանակակից հոգեբանների լեզվով ասած, և պետք է այդ հարաբերությունները կամ վերանայել, կամ դրանք դադարեցնել։ Ուրեմն, ի՞նչն է որոշում հարաբերությունների որակը, որն է ամենակարևորը որակ հարաբերությունների մեջ, վստահությունը, հարգանքը, հուզական աշխարհի բարեկեցությունը, թե նախազգուշացնող նշանները ճանաչելու կարողությունը։ Հարաբերությունները, ինչպես ես արդեն նոր ասեցի, կարող են լինել օգտակար կամ թունավոր, և հին հույները իրենք համարում էին, որ պետք է զարգացնել օգտակար հարաբերությունները, իսկ թունավորները պետք է ընդհատել։ Եվ մենք ձեզ հետ արդեն մի օր ժամանակ քննարկում ենք այդ թունավոր հարաբերությունների կետերը։ Այս պահին, ուրեմն, քննարկել ենք արդեն 8 կետ, որոնք էին, առաջինը դա բացասական ազդեցություններ էմոցիոնալ առողջության վրա, երկրորդը դա հարգանքի մշտական բացակայությունը, հաջորդը արժեքների անհամապատասխանությունը, չորրորդը զգացմունքային հյուծումը հարաբերությունների մեջ, հինգերորդը դա ժամանակակից լեզվով ասած մանիպուլյացիաներն էին, պետք է հասկանանք, որ հին աշխարհում շատ լավ տեղյակ էին մանիպուլյացիաների արվեստից, և այդ արվեստը ուսուցանում էին, վեցերորդը դա ուրեմն վստահության բացակայությունն էր, և յոթերորդը, որը մենք քննարկեցինք ձեզ հետ անցյալ անգամ, դա դաժան վերաբերմունքներ։ Այսօր մենք ձեզ հետ քննարկում ենք աճիկ, ուրեմն, կամ փոխադարձ աճակցության բացակայություն։ Այսինքն, հին հույները իրենք համարում էին, որ հարաբերությունները, եթե իրենք գրագետ և բարյացակամ են, ապա պետք է աջակցեն, որպեսի երկու կողմերն էլ իրենք աճ ապրեն այդ հարաբերությունների մեջ։ Նման հարաբերությունները իրանք, իսկ եթե այդ աճը բացակայում է, դա նշանակում է, որ հարաբերությունները իրենք ստեղծում են լճացած միջավայր, որը ինքը իրականում զգալիորեն սահմանափակում է ազնվորության անհատական զարգացումը և խոչընդոտում, ասենք, ուրիշների հետ հարաբերություններում, ուրեմն, ուրիշների հետ հարաբերություններին։ Առաջընթացի և աջակցության բացակայությունը ինքը ոչ միայն դադարեցնում է հենց իր մարդու էվոլյուցիան, հա, ուրեմն, աճը և աջակցությունը իրենք համարվում են առանցքային տարեր, ինչպես անձնական հարստացման, այնպես էլ փոխադարձ կապի ամրապնդման գործում։ Առանց այս տարերի հարաբերությունները իրենք դառնում են միակողմանի կամ կարող են սահմանափակվել միայն գործառական պարտականություններով և չեն կարող նպաստել այդ դրան, որպեսի հարաբերությունների մեջ ձևավորվեն իրական ներքին կապեր և նպաստեն փոխադարձ հոգևոր, էմոցիոնալ, արժեքային համակարգներին վերաբերվող հարստացմանը։ Հարաբերությունների դինամիկայի կանոնավոր ուրեմն գնահատումը չափազանց կարևոր է գնահատելու համար, համոզվելու համար, որ մենք գտնվում ենք այնպիսի միջավայրում, որը ոչ միայն հարգում և գնահատում է մեր ներդրումները հարաբերությունների մեջ, այլև ակտիվորեն խրախուսում է մեր աճն ու բարեկեցությունը։ Այս գնահատումը կարող է ցույց տալ, որ անհրաժեշտ է քննարկել ընդհանուր ակնկալիքներն ու նպատակները, փոխազդեցության հոսքը կարգավորելու համար, որպեսի երկու կողմերն էլ կարողանան օգուտ քաղել և աճել հարաբերությունների մեջ։ Այն դեպքում, երբ բացակայում է փոխադարձ աջակցությունը և շարունակական աճը, կարող է անհրաժեշտություն առաջանալ,
վերանայել հարաբերությունների կայունությունը։ Սա միշտ չէր, որ հին հույների մոտ նշանակում էր ընդմիջում, կայլ կամ բանելի, որ հարաբերությունները իրենք կարող էին ընդհատվել, բայց այն միշտ ենթադրում էր փոխգործակցության մեթոդների վերակողմնորոշում կամ վերանայում, այսինքն այն կողմը, որը ինքը դառնում էր այդ լճացած հարաբերությունների գերի, ինքը անպայման բարձրացնում էր այդ հարցը, որ հարաբերությունները չեն նպաստում իր աճին և հետևաբար պիտի վերանայվեն։ Որպեսի երկու գործընկերներն էլ իրենք կարողանան զարգանալ և բարգավաճել, այդ նպատակով անպայման տեղի էր ունենում հարաբերությունների վերանայում։ Այդ դեպքում նրանք, երբ որ վերանայում էին իրենց հարաբերությունները և ուրեմն ընդունում էին ամենակարևոր բաներից, կետերից մեկը հարաբերությունների մեջ, որ հարաբերությունները իրենք պետք է նպաստեն մարդու աճին, այդ ժամանակ ուրեմն երկու կողմերն էլ իրենք դառնում էին արդյունավետ և իրենց պարտների համար, և այդպիսի մարդիկ սովորաբար նաև շատ արդյունավետ են և հասարակության մեջ։ Եվ այսօր այսքանը։